Հրատապ տեղեկատվություն։ Եվ իհարկե հիշեցում, եթե միջև հիմա միացած չեք մեր ալիքին, ապա հենց հիմա միացեք, որպեսի առաջիկայում առաջինը հենց դուք դիտեք ամենակարևոր տեղեկատվությունները։ Եվ այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, որպեսի այն տարածվի։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, Էրդողանը նեղացել է նրանից, որ Պուտինը մեկնել է Բաքու և ստեղծվել է ռուս-ադրբեջանական նոր հարաբերությունների նոր օրակարգ։ Ադրբեջանի նախագահ Ալիևը ամբողջ թափով դուրս է եկել Թուրքիայի դեմ, և տեսեք սա ինչպես է կատարվում։ Թուրքիան ինքը ՆԱՏՕ-ի անդամ է, Ամերիկայի ստրուկն է, և տարածաշրջանում Ամերիկայի կողմից Ռուսաստանի Դաշնությանը սաստող ամերիկյան ձեռքն է, և Ադրբեջանը, հաշվի առնելով, որ իր եղբայրը, ինչպես իրենք սիրում են միշտ Թուրքիային ասեն եղբայր, մեծ եղբայրը Ամերիկայի կողմնակիցն է, Ալիևը դառնում է ռուսամետ, ռուսի կողմնակից։ Մենք իհարկե չենք կարող հստակ նշել, որ գերլարված են Թուրքիայի և Ադրբեջանի հարաբերությունները, բայց բնականաբար դա փայլուն չի, դա այլևս առաջվանը չի։ Եվ ինչ որ միտեղ սկսվեց լարվածություն, և դա այն պահից էր, երբ որ ադրբեջանական իշխանությունները Էրդողանի հայտարարությունը մեկնաբանեցին որպես սուտ և կեղծիկ, ասելով, որ Թուրքիան բացի քաղաքական հայտարարություններ անելուց որևէ այլ տեսակ աջակցություն չի տրամադրել Ադրբեջանին 2020 թվականի պատերազմի համար։ Ամբողջ աշխարհը իհարկե ծաղեց, բոլորը գիտեն, թե ինչպիսի աջակցություն ապավել Թուրքիան, իրանք զորավարժություններ արեցին, Թուրքիան մեծ քանակությամբ զորք ու տեխնիկա բերեց Բաքու, այդ ամեն ինչը թողեց այնտեղ ու հեռացավ, նաև թողեց իր լավագույն գեներալներին, որպիսի կառավարեն պատերազմի ողջ ընթացքը։ Եվ այս ամենից հետո Ադրբեջանի նախագահը որոշումա, որ ինքը պետքա հայտարարի, որ այդ պատերազմի ամբողջ հաղթանակը իրանա պատկանում, Թուրքիա մուրքիա չի ճանաչում, ովքեր են թուրքերը, ինքը ասումա, մենք չենք ճանաչում, այդպիսի բան չի եղել, Ղարաբաղում մենակ մենք ենք հաղթել և այլն։ Ղարաբաղը, եթե ռուսը ուզեր, այդպես չէր լինի, կմնար հայրինը։ Դուք ձեր ամբողջ հաղթանակով պարտական եք Պուտինին, որովհետև ամեն ինչ գծվել է Մոսկվայում, ամեն ինչ որոշվել է Մոսկվայում, և ամեն ինչ կատարվել է Մոսկվայի հովանու ներքո և նաև իմացությամբ։ Այսինքն Ադրբեջանի նախագահը չէր կարող պատերազմ սկսել Ղարաբաղում առանց տարածաշրջանային երկրներին զգուշացնելու։ Գլխավոր երկիրը Ռուսաստանի Դաշնությունն էր, հետո Թուրքիան և Պարսկաստանը։ Մենք վստահ ենք, որ պարսիկները դեմ են եղել պատերազմին, Թուրքիան ու Ռուսաստանը այդքան ոչ կողմ են եղել, ոչ էլ դեմ են եղել, բայց քանի որ իրանք ունեցել են ինչ-որ բաների շուրջ տարաձայնություններ, Ադրբեջանը խոստումներ ա տվել թե Թուրքիային և թե Ռուսաստանին, բայց այսօր այդ խոստումները ինքը պահել է միայն ռուսների հանդեպ, թուրքերի հանդեպ որևէ խոստում չի պահվել, մի բան էլ թուրքերին հանեց այդ հաղթանակի վայելքների մեջից, որ մենակ ես պետքա վայելեմ Ղարաբաղյան հաղթանակը, Էրդողան այդտեղ կապ չունի, բաժին չունի։ Սա իր հերթին բերելու է նոր քաղաքական զարգացումներ։ Իհարկե մենք չենք կարող ասել, որ կտեսնենք Թուրքիա-Ադրբեջան հակամարտություն և Բախում, դա միգուցե չլինի հիմա, բայց հետագայում կարող է լինի, որովհետև սկսում է Ադրբեջան-Ռուսաստան փայլուն հարաբերությունների սկիզբը մեկնակ կատարված է, Ռուսաստանի Դաշնությունը իրենով արել Ադրբեջանը, և բնականաբար եթե խոսքը գնում է Հայաստանի և Ադրբեջանի մասին, Ռուսաստանի Դաշնության շահերը ավելի շատ կարող են Ադրբեջանի կողմը քաշել, այլ ոչ թե Հայաստանի։ Հայաստանից ռուսները որևէ բան չունեն, այսինքն ոչ վերցնելու ունեն, որովհետև իշխար վերցրել են, ոչ էլ Հայաստանի տալու բան ունեն։ Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները այս տեմպով գլորվել են անդունդը, և անհնարին է վերականգնել, քանի դեռ Ռուսաստանի Դաշնությունը շարժվում է այսպիսի գործելաոճով, այսինքն ինքը Ադրբեջանի հետ աշխատում է ռազմավարական և տնտեսական ամենաբարձր մակարդակով, բայց Հայաստանում պահում է ռազմաբազա, Հայաստանից էլ նեղանում է, որ Հայաստանն էլ փորձում է իր տնտեսությունը զարգացնել այլ երկրների հետ, նաև նեղանում է, որ Հայաստանը զենքա ձեռք բերում
օտար երկրներից, օրինակ Ֆրանսիայից։ Եվ իհարկե մենք լինելով փոքր պետություն եւ բնականաբար չունենք հնարավորություններ Ռուսաստանի Դաշնության հետ հավասար ոտք մեկնել, իրանք մեզ մեկը հաղթելու են, թե տնտեսապես կարող են մեզ նեղացնել բոլոր առումներով, եւ մենք վստահ ենք, որ Պուտին Ալիև Բաքվի հանդիպումը ամբողջովին հակահայկական հանդիպում է, եւ այդտեղ Ալիևը կրկին երեսը առնելու եւ Պուտինից խնդրելու է հնարավորություն հայերին կրկին հարվածներ հասցնելու, բայց պետք է հիշել, որ այլևս տարածաշրջանում Ռուսաստանը չէ որոշողը, եվրոպացի դիտորդները սահմանին կանգնած են, եւ Ադրբեջանը նույնիսկ Ռուսաստանի Դաշնության հովանավորչության ներքո որևէ բան անել չի կարող, եւ ռուս-ադրբեջանական համագործակցությունը կարող է միայն ընկալվի հետեւյալ կերպ, որ Ռուսաստանի Դաշնությունում ապրող հայերին սկսեն նեղացնել հայ-ռուսական տնտեսական հարաբերությունները, սկսի բարդանալ, որտեղ գնալով բարդանում է, եւ մի ժամանակ սկսել էին հայկական ապրանքների վրա անուն կպցնել, թե օրինակ Ջերմուկից մարդ համահացել, թունավորվել, չգիտես ինչ արել, այսպիսի մի հիմարություններ էին տարածում ռուսական ալիքները, որպեսզի հայկական արտադրանքի արգելքը արդիականացնեն ու ասեն, որ ոչ, էլ չի մտնելու Ռուսաստան Ջերմուկ, եւ այլն գնաց հայերի ապրանքները արտանում չի ունենալու։ Եթե Հայաստանը ապրանքներ չարտահանի, Հայաստանը կդառնա շատ տնտեսապես խոցելի պետություն, այսինքն ներքին շուկան փոքր է, ներքին շուկայի համար արտադրանք տալը մեծ գործարանների համար ձեռնտու չի լինելու, եւ տնտեսապես հայտնվելու են փակուղում։ Նոր շուկաներ գրավել Հայաստանը չի կարող, որովհետեւ Ռուսաստանից բացի ինքը չունի ուրիշ շուկաներ մտնելու հնարավորություն։ Եվ մեր միակ մտավախությունը տնտեսական համագործակցությունն է ռուսների հետ, որը պետք է անկեղծ ասենք, որ Հայաստանի շահերից է բխում, այսինքն մարդիկ կան չէ, որ ասում են՝ դա մեզ պետք չի, ռուսները թող գնան գրողի ծոցը, գնում են թող գնան աստված բոլորի հետ, բայց պետք է նաև Հայաստանի շահերը մենք դիտարկենք եւ հասկանանք, թե որոնք են Ռուսաստանի Դաշնության կողմից մեր հանդեպ առաջնային ստեղծվելիք այն խնդիրները, որոնց կբախվի Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե մենք չենք ուզում, որ Հայաստանը դառնա այդպիսի մի երկիր, որտեղ որ այլևս որևէ ապրանք չի արտահանվի, որտեղ մեծ շուկան դա Ռուսաստանն է, եւ հետո Եվրոպայից առաջարկներ չկան, այսինքն Եվրոպան մեզ չի ասում, որ Ռուսաստանը ապրանքներ կընդունի թե չի ընդունի, դա իր գործն է, մենք ձեզ տալիս ենք հնարավորություն մեր հետ աշխատելու։ Եվրոպան Հայաստանի դեռևս տնտեսական աջակցման ծրագիր չի ներկայացրել, որը կարծում ենք հիմա վտանգավոր է դառնում Հայաստանի համար, որտեղ Ռուսաստանը շտապողական քայլեր է անում ընդդեմ Հայաստանի։